Ըստ ռուսական ոչ պաշտոնական Տելեգրամյան ալիքների, Սանկտ Պետերբուրգում սեփական բնակարանում մահացած են գտել Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի եղբոր կնոջը Նաիլա Հասանովային։ Նախնական վարկածը ինքնասպանություն էր, սակայն դատաբժշկական հետաքննությունից հետո պարզվել է, որ նրան սպանել են։ Ով էր ցանկանում վրեժ լուծել Զաքիր Հասանովից կամ նրա ընտանիքից, կպարզի նախաքննությունը։ Տևական ժամանակ առաջ Պանորամա Ռուն հրապարակել էր հետևյալ հոդվածը. Ադրբեջանի նախարար Զաքիր Հասանովի եղբոր նախկինին Նաիլա Հասանովան, ով խնդիրներ ուներ ունեցվածքի բաժանման հետ, նամակ է հրապարակել ուղված նախարար Զաքիր Հասանովին։ Ահա թե ինչ է գրում ադրբեջանական Մինվալ ազգայքը։ Պաշտպանության նախարարի եղբոր առաջին կինը Նաիլա Հասանովան բաց նամակում Զաքիր Հասանովին խնդրել է զրուցել իր հարազատների Թելման և Էլշան Հասանովների, ինչպես նաև նրանց համահիմնադիր Ֆուավդոշեն Դաուշևի հետ։ Հասանովան գրում է, որ արտաքին գործերի նախարարությունն ու դատախազությունը անընդհատ ասում են, որ եթե իրենք չլինեին նախարար, ապա մարդկանց վաղուց տարած կլինեին առանցքային պարտականությունների։ Նաիլա Հասանովան պատմում է, որ իր նախկին ամուսնու հետ, նախարար Էլշան Հասանովի հետ, նա ապրել է մոտ 30 տարի, ամուսնությունից ունեցել է 2 երեխա, իսկ պաշտոնական ամուսնալուծությունը եղել է 2014 թվականի հունվարին, 2008 թվականին բաժնե մաս են ընդունել, երեխայի համար տուն են սարքել և նա դեմ չի եղել։ 2012 թվականի ամռանը, այն բանից հետո, երբ Էլշան Հասանովը դիմեց դատարան ամուսնալուծության և ունեցվածքի բաժանման հնարավորության մասին հայցով, հայտնի դարձավ, որ որոշման այս մասը օրինական չէր։ Ամուսինների միջև դատական վեճերը տևել են երկար տարիներ և խոսքը միլիոնավոր դոլարների մասին է, որոնք բնականաբար թալանվել են Զաքիր Հասանովի և նրա ընտանիքի կողմից Ադրբեջանի Հանրապետությունից։ Իսկ թե ինչու է սպանվել Զաքիրի եղբոր կինը, կպարզի նախաքննությունը, այնպես որ կոռումպացված Ադրբեջանում քաղաքական կրքերը նույնպես եռում են, և Ադրբեջանի ժողովուրդը պահանջում է բռնապետ Ալիևի հրաժարականն ու պահանջում է, որ Զաքիր Հասանովին մահապատժի ենթարկեն։ Իրանի և Ադրբեջանի սահմանին փոխհրաձգություն է եղել, զոհ կա։ Նախնական տեղեկություններով սահմանախախտներից մեկը սպանվել է, իսկ մյուսը փախել։ Իրանի Իսլամական Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանին փոխհրաձգություն է եղել։ Տեղեկությունը հայտնում է Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայությունից։ Նախնական տեղեկություններով սահմանախախտներից մեկը սպանվել է, իսկ երկրորդը փախել։ Այսօր ժամը 16:00-ին երկու սահմանախախտ փորձել են Իրանից անցնել Ադրբեջան։ Սահմանապահները նրանց հրամայել են կանգ առնել, ինչին սահմանախախտները չեն ենթարկվել։ Նրանք երկու ծանրոց են նետել և փորձել փախչել դեպքի վայրից։ Սահմանապահները սկսել են հետապնդել սահմանախախտերին և նախազգուշական կրակ են բացել։ Արդյունքում նրանցից մեկը սպանվել է։ Ներկայում միջոցներ են ձեռնարկվում սահմանախախտերի ինքնությունը պարզել ուղղությամբ։ Ծանրոցում, որոնք հայտնաբերվել են դեպքի վայրում, եղել է Մալբորո, Կենտ, Մոր տեսակի 4270 տուփ ծխախոտ։ Իրանական կողմը տեղեկացված է տեղի ունեցածի մասին։ Այս մասին գրում էր Սպուտնիկ Արմենիան։ Ռուսաստանի Դաշնությունը թուրքական յաթաղանով է մեր դեմ գործում փրկարար ներկայանալով։ Կրեմլը թքած ունի միջազգային իրավունքի վրա, Լևոն Շիրինյան։ Ֆակտոր TV հարցազրույցը Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության ղեկավար քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ն արձագանքում է Հայաստանի Հանրապետության ԱԺ-ի նախագահ Ալեն Սիմոնյանի օրեր առաջ Լավրովի պլանի մասին հայտարարությանը, նշելով, թե դժվար է մեկնաբանել մի բան, որը գոյություն չունի։ Ինչ էր տեղի ունեցել մինչ այդ, ռուս լրագրողներ Ալեն Սիմոնյանին մեղադրել, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները հանձնել են Ղարաբաղը, որ փոխեն աշխարհ քաղաքական վեկտորը։ Սիմոնյանն էլ պատասխանում էր, Հայաստանի հասարակությունն էլ նույն մոտեցումն ու կարծիքն ունի, թե Ռուսաստանն է հանձնել Ղարաբաղը։ Եթե ինչ-որ մեկը ուզում էր հանձնել Ղարաբաղը, դա անելու մի քանի տարբերակ կար ներառյալ Լավրովի պլանը։ Ալեն Սիմոնյանին Հայաստանի Հանրապետությունում քննադատեցին, որ դաշնակից ՌԴ-ի հետ ազգույշ է խոսել, դա կարող է վնասել։ Համոմիտ չեք, միգուցե արժեր դիվանագիտական լեզուն գործի դնել։ Ինչու՞ չպետք է անունը տար Լավրովի պլանի։ Հակառակը մենք տարիներով դա ենք պահանջում, որ մեր ազգային շահերը պաշտպանվեն։ Ալեն Սիմոնյանն էլ պաշտպանել է։ Եղել է Լավրովի պլան, թե չէ։ Իհարկե եղել է, եթե չի եղել, ոնց Արցախ այս վիճակում հայտնվեց Հայաստանը նույնպես։
Պատերազմի հենց սկզբում իր սառը սպանիչ դեմքով Լավրովը, ում ես նմանեցնում եմ Հիտլերի արտգործնախարար Ռիբենտրոպին, կարծես հայր եւ որդի լինեն։ Նույն գործն էլ անում են, ասած որ չէ, 5+2-ը պիտի կատարվի։ Հրաման էր դա։ Ինչու ջրականում սպանդի վերածվեց մեր զորքի դիմադրությունը։ Ինչու անկառավարելի մնաց, ինչու անկառավարելի մնաց ողջ հիերարխիան։ Բայրակթարի վրա գրեցին ու պրծավ։ Բայց ով է Էշը, կներեք բարի համար։ Եվ հետո Շուշիում պարետ եղել է թե ոչ։ Ինչու Շուշին առեղծված այն ձևով հանձնվեց, ինչպես 1920 թվականի հոկտեմբերի 35 Կարսի ամրոցը հանձնվեց թուրքերին, նույն ռուսական նախաձեռնությամբ, այստեղ կոկորդիլոսի արցունքներ են թափում։ Ըստ ձեզ, ինչ խնդիր է այսօր լուծում Ռուսաստանը։ Պուտինը հիմա խնդիր ունի 2007 թվականին Վալդայում ելույթից հետո, երբ նա ասաց աղետ էր ԽՍՀՄ-ի քայքայումը, բայց աղետ էր իրենց համար։ Ազատություն ստացած երկրների համար ինչներ աղետ։ Եթե իրենք իրենց տեղը մնային, մենք 30 տարի մեր երկիրը գողապետերից ազատագրած կլինեինք և կունենայինք արժանապատիվ պետություն։ Պուտինը սկսել է միջազգային աշխարակարգի քայքայման, քանդման գործընթաց, Ուկրաինայի միջազգային ուրեն ճանաչված տարածք, Լուգանսկ, Դոնբաս, հետո նաև Աբխազիա և Օսիա, որն իր տարածքը չի, վրացական է, այստեղ Արցախ։ Նա դարերով մեր դեմ աշխատում է թուրքական յաթաղանով ներկայանալով փրկարար։ Կրեմլը թքած ունի միջազգային օրենքի և իրավունքի վրա, նաև դաշնակից ասվածին են յուրահատուկ մեկնաբանություն տվել, պիտի թուղթ բերես և այլն։ Պարզվում է, այն ժամանակ Արցախը հապկում չէր, հիմա էլ մեր արևելյան սահմանները հայտնի չեն։ Վերջը ի՞նչն է հայտնի, կասեք, բա ո՞ւմ հետ է իր պայմանագիր կնքում, այս ղոլաններին ինչի է իր աճեցնում, ուզածդ ի՞նչ է։ Սրանք միջազգային իրավունքի նկատմամբ ռևիզիայի և այլասերման քաղաքականություն են վարում, բայց ինչպես ասում են, աշխարհը ծղոտով չի ծածկված, ԱՄՆ-ն վերադառնում է, ինչպես Բայդենն ասաց։ Եկեք Հայաստանի Հանրապետության ելքերից և հնարավորություններից էլ խոսենք։ Հայաստանի Հանրապետությունում շատ հաճախ քննարկումները դեպրեսիվ բնույթ է տրվում, բայց չէ, որ պետությունը կա և լինելու է, և անհրաժեշտ է այս իրավիճակից լուծումներ գտնել։ Հայաստանի Հանրապետության գլեթե բոլոր հարևանները բռնատիրական են և բնականաբար փորձելու են խանգարել Հայաստանի Հանրապետության ժողովրդավարացմանը։ Մի քանի օրից հանուն ժողովրդավարության գագաթնաժողովը տեղի կունենա, ինչ հնարավորություն է դա բացում Հայաստանի Հանրապետության առաջ։ Հայության մի մասի մոտ մազոխիզմի հակում կա ծնված օրից, եթե իրար հավասար լավն ու վատը կան, ինքը պետք է ասի վատ է։ Այստեղ աշխատում է 5-րդ շարասյունը ի դեմը սանձերի։ Մենք ունենք շանս, թե չէ։ Կա մի սերունդ, որը աննահանջ է պետության շահերի պաշտպանության դիրքերում։ Մենք մշակույթի և քաղաքակրթության իմաստով արևմուտք ստեղծած ժողովուրդ ենք։ Ով կար աշխարում։ Կար Հունաստան, Իրան, Հայաստան, Հռոմ։ Մենք մեր մշակույթային և քաղաքակրթական կոդը կորցնելու իրավունք չունենք։ Մեր մշակույթը արևմտյան է։ Ինչ կտա մեզ այդ գագաթնաժողովը։ Ժողովրդավարությունը մեզ խիստ է անհրաժեշտ, բայց ոչ այն մեկնաբանությունը, որ կա, երբ ով ինչ ուզում անում է, որպեսզի մեր ժողովուրդը դրսևորի իր ազատությունը ու իր ստեղծագործեությունը։ Մենք ժողովրդավարությանը ձուլված ժողովուրդ ենք հնուց, մենք վերադառնում ենք այն պետությունների հետ փող հարաբերություններին, որոնց հետ մենք հազարավոր տարիներ ապրել և սնվել ենք։ Նյութի աղբյուր, Ֆակտոր ԵՄ։